Ոստիկի 15-ին ժամը 14-նast 15-ին ոստիկանության մարշտոցի բաժին հաղորդեցին, որ Դավիթ Հաչենի 2-րդ թաղամասից Բոսայգումո տղամարդ կանգաց։ Նրան այդ վիճակում միկիներ տեսել ու ահազանգել 102։ Անսորտներն ահազանգել էին նաև 103։ Ժամանակ շտապօգնությունը տղամարդուն տեղափոխել էր Հայոց բուժշական կենտրոն, ախտորոշվել էր քրսկավանդակի կտրած ցածաց վերքեր։ Հոսպիտալացված գար ժամանակից 49-ամյա տղամարդը մահացել էր։ Ոստիկանության մարշտոցի բաժնից ու Դավիթ Հաչ Կի վայր մեկնեցին օպերատիվ խմբեր, որոնց միացան փորձագետներ, քնչական կոմիտեի եւ տվյալահազության ծառայողներ։ Տարածքը զննուեց հայտնաբերվեցին առնանման հետքեր, ող ու բաժակ, փքաբլիթ ակնոց եւ այլն։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ քնչական գործողությունների արդյունքում բացվեց, որ մահացածը մնակվում էր հենց Դավիթ Հաշենուն։ Հայտնի դարձավ նաեւ, որ նրա եւ թაღեցիներից մեկի միջև կենցաղային հարցերի շուրջ վեճեր տեղի ունեցել։ Էդ ընթացքում լ 61-ամյա տղամարդը դանակով խփել էր 49-ամյա գ Խաչատրյանին 61-ամյա տղամարդը հայտնաբերվել է ձերփակալվող ներկայացվել տարածքային քնչական մարմնին։ Նախնական տվյալներով դեպքից հետո տարածքից հեռանալից ցանակը գցելեր այգում։ Այն հայտնաբերելու ուղությամբ միջոցառումներ են ձեռնարկվում։ Դեպքի արդիվ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ողևորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած տվյալ վճռը